Հարգելի գործընկերներ, հարգելի պարոն խոսնակ, ստեսենս մի խնդիր կա, իհարկե բոլոր այն հակակառուպցիոն կամ կերտոտ փողերի հետ կապված բոլոր դրույթները շատ կարևոր են, և իհարկե պետք է անել ամեն ինչ, որ մեզ մոտ ամեն ինչ լինի այս առումով գոնե բաց և հասկանալի նվազագույնը հանրության համար, իրավապանների համար, սակայն մենք ունենք այստեղ բավականին լուրջ խնդիր, որի մասին չենք խոսում, դա առաջինը տնտեսական ճգնաժամն է, որը արդեն իսկ գոյություն ունի և որը օբյեկտիվ պատճառներով գնալու և խորանալու, և արդիական է դառնում ներդրումների խնդիրը։ Ներդրումների պահով կարծում եմ, որ այս օրենքը առավել կվնասի ներդրումներին, քան կաջակցի։ Դրա հետ մեկտեղ կրկին անգամ կրկնեմ, կոռուպցիայի դեմ պայքարել ենք, պայքարում ենք և պետք է պայքարենք անզիջում։ Այդ իսկ պատճառով կարծում եմ, որ ամենաճիշտ դիրքորոշումը այս պարագայում կլինի այն, որ յուրաքանչյուր դեպքում տեղեկությունը տրվի դատարանի որոշումով, և կարելի է իհարկե կարգավորումների որոշակի մի ցանկ ձևավորել, որոնք թույլ կտան նաև ոչ միայն քրեական կամ, չգիտեմ, եթե իրավապանների անմիջապես եսի նկատում եմ թղթային գործառույթ ուշադրության տակ են գտնվում, այլ որոշակի մի մեխանիզմ ձևավորել, որը թույլ կտա մի կողմից իհարկե յուրաքանչյուր դեպքում շատ արագ բացահայտել իրական բաժնետերերին, բայց դրա հետ մեկտեղ էլ դա լինի դատարանի որոշումով, որը կհանդիսանա որոշակի մի ֆիլտր, մի կողմից լուծելով այն խնդիրները, որոնց մասին քիչ առաջ իմ գործընկերները խոսեցին, ուրիշ կողմից էլ ավելի հանգիստ մթնոլորտ կստեղծի ներդրողների, հատկապես դրսից ներդրողների, ոսկի իրենց մասին է։ Շնորհակալություն։ Կարեն Սիմոնյան,